Ժյուրիի անդամներից առաջինը Ռատկո Դելորկոն է եկել։ Գերմանացի կոմպոզիտորը գերմանական ճշտապահությունն իր հետ ամեն տեղ է տանում։ 4 օրվա ընթացքում լսել է 44 դաշնակահարի, այսօր կլսի ևս 4-ին։ Ֆավորիտ դաշնակահար ունի, բայց չի բարձրաձայնում։ Մենք պետք է լսենք և ընտրենք լավագույններին, ահա այսքանը։ Լսումների ամբողջ ընթացքում գրիչը ձեռքին էր։ Մասնակիցների կատարումների առանձնահատկություններն այդ թղթի վրա են գրված։ Առաջին մասնակիցն Արցախից է։ 4 ստեղծագործություն էլ նվագեց խիստ զգացմունքային, էմոցիաներն արտահայտելով ոչ միայն երաժշտությամբ։ Անկախ քեզանից, երևի միմիկաներով էլ է արտահայտվում, ես դա չեմ նկատում։ Մասնակիցները գերմանական, ավստրիական, ամերիկյան դպրոցներից ու հեղինակավոր համալսարաններից են։ Ժյուրիի նախագահ Արմեն Բաբախանյանի խոսքով, մրցույթ լինելուց բացի, սա նաև մինի մենահամերգ է։ Որի ընթացքում մենք կարողանում ենք հասկանալ ոնց է երաժիշտը դասավորում ծրագիրը, ոնց է ինքը կառուցում ծրագիրը։ Արմենիա միջազգային մրցույթին 16 երկրից 48 դաշնակահար է մասնակցում։ Առաջին փուլի վերջին լսումներն ավարտվեցին, երկրորդ փուլը սպասվում է հաջորդ շաբաթ։ Վիտալի Գրիգորյան, Արմեն Շահոյան, Ժամը լրատվական։